5.783.701.900 դրամ։ Գյումրու համայնքապետարանի 2024 թվականի բյուջեն այս անգամ ավականու արտահերտ նիստով հաստատվեց։ Հիշեցնենք, որ քաղաքի բյուջեն նախորդ տարվա վերջին նիստում այդպես էլ չհաստատվեց։ Այս ընթացքում կատարվել են փոփոխություններ ինչպես բյուջեի նախագծով, այնպես էլ տարեկան աշխատանքային պլանի դեպքում 2023 թվականի ավականու վերջին նիստից հետո։ Համայնքապետի կողմից խմբակցություններին ուղղվել են գրություններ, ըստ որի առաջարկվել է ներկայացնել տարեկան աշխատանքային պլանի վերաբերյալ դիտարկումներ և առաջարկություններ։ Ըստ այդմ 2024 թվականի աշխատանքային պլանում ներգրավվել են ծրագրեր, որոնք ներկայացրել են քաղաքացիական պայմանագիր ապրելու երկիր զարթոնք խմբակցությունները։ Քաղաքացիական պայմանագիրը ներգրավել է Եսայան, Թեմիջյան և Կերծեն փողոցներին հարող տարածքում նախկին զբոսայգու վերակազմում և խաղահրապարակի տեղադրում, որը ընդգրկվել է և որի համար նախատեսվել է 31.500.000 դրամ։ Պաղրամյան փողոցի կոյուղագծի կառուցումը, որը նույնպես ընդգրկվել է ծրագրում, ֆինանսապես ապահովված և նախատեսվել է 41.600.000 դրամ։ Զարթոն խմբակցության կողմից ներգրավված առաջարկները, որոնք ընդգրկվել են ծրագրում։ Թափառող շների ստերջացման գործընթացին զուգահեռ շների մեկուսացում, պահպանում, նոր ռազմավարության մշակում և իրականացում։ Զարթոն խմբակցության ներկայացրած ծրագրերից մեկը եղել է Վարդբախ թաղամասում 9 հարկանի շենքերի վերելակավորման փաստաթղթավորումը, Երևանյան խճուղոց մսի կոմբինատ տանող կամրջի կառուցման նպատակով անհրաժեշտ աշխատանքների իրականացումը Գյումրիում աղբահանության վարձավճարի և այլ վճարումների համար առցանց վճարման համակարգի ներդրումը։ Իսկ ապրելու երկիրը առաջ է քաշել Ալեկ Մանուկյան փողոցի կամրջի տեխնիկական ուսումնասիրության վերակառուցման նախագծանախարհային փաստաթղթերի կազմման մասին հարցերը ավետաբեր արցանի վերակառուցման, վերականգնման և հարակից տարածքի նորոգման հետ կապված նախագծերը։ Երկու տարիների ընթացքում փաստացի Գյումրին ունեցավ համայնքի ղեկավարի 5 տեղականներ։ Իշկանով էր արդյունավետ երկու տարվա ընթացքում ունենալ համայնքի ղեկավարի 5 տեղակալ, կարծում եմ բոլորիս էլ պարզ է։ Ըստ իս նման պարագայում արդյունավետ աշխատանքի մասին խոսք լինել չի կարող։ Երկու խմբակցությունների նախաշած կարևոր ծրագրերի շատերի կադաշ չհասցվեցին, կնշեմ մի քանիսը։ Մուշ թաղամասի բնակելի շենքերին կից աղբատաշտի հարտեցում, նոր աղբավայրի հիմնում, թափառող շների խնդիրների կարգավորման համար ապաստարանների կառուցում, բարելավելու էր երթուղային ցածը, ապահովելով քաղաքային տրանսպորտի լիարժեք հասանելիություն մինչև կեսգիշեր, այնինչ տրանսպորտը հասանելի չէ մինչև կեսգիշեր։ Մենք ինքներս պատրաստ ենք, առաջարկում ենք, պարոն Սամսոնյան, և պնդում ենք մեր առաջարկությունները, որ այսուհետ մասնակցելու ենք, և այդ մասնակցության ձևաչափը և հնարավորությունը դուք եք տալու բոլոր մրցույթները իրականացնելուց առաջ պայմանների, նույնիսկ շահադրվածքին, պայմանագրերի կնքմանը, այդ գործընթացին, որիշ պայմանագրեր, որպեսզի մենք ստանանք այդ որակը, հետևողական լինեք։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը եւս կողմ է քվեարկելու բյուջեի նախագծին եւ նաեւ աշխատանքային պլանին, ելի եմ կրկնում, սա չի նշանակում, որ մենք ամեն տողի հետ համաձայն ենք, որովհետեւ խնդիրներ այնուամենայնիվ կան, դրանց մասին առիթ կունենանք անդրադառնալու, բայց մենք սա անում ենք հաշվի առնելով, որ կառավարությունը եւ դոտացիայի չափն է ավելացրել այս տարի Գյումրիի համար եւ կառավարությունը նաեւ իրականացնում է սուբվենցիոն ծրագրեր, կառավարությունը ամեն կերպ նպաստում մենք Գյումրու զարգացմանը, ու մենք բնականաբար լինելով այդ ամենի կրողն ու շարունակողը, մենք մեր տեղում նպաստելու ենք, որպեսզի բոլոր այդ ծրագրերը իրականանան։ Հաշվի առնելով խմբակցությունների կողմից արված առաջարկությունները, բյուջեի մեջ ևս փոփոխություններ են եղել, այսպիսով հաստատվեց նաև տարեկան բյուջեն։ 27 կողմ որոշումն ընդունված է, շնորհակալություն վստահության համար, համատեղ իրարդ կարողանան մեր քաղաքի շինածել։ Նշենք, որ ավականու օրակարգում կային 3 հարցեր, 27 կողմ ձայներով հաստատվեցին բոլոր հարցերը։ Ֆինանսավարկային և տնտեսական հարցերի մշտական գործող հանձնաժողովի նախագահ նշանակվեց Գևորգ Մելիքյանը, Աստղիկ Խաչատրյան, Խանով Անիսյան, Հայկ Կոպրելյան այսօր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է վիճակագրական կոմիտե կառույցի 2023 թվականի գործունեության հաշվետվությունը քննարկելու նպատակով։ Վիճակագրական կոմիտեի նախագահ Ստեփան Մնացականյանը և նրա տեղակալները զեկուցել են հաշվետու ժամանակաշրջանում իրականացված միջոցառումների մասին։ Նշվել է, որ նախորդ տարվա ծրագիրն իրականացվել է ամբողջությամբ։ Նախատեսված 473 միջոցառումը կատարվել է։ Տարածվել է 20 վիճակագրական ժողովածու, 67 տեղեկագիր, 24
ոչ տեղեկատվական ամսական զեկույց։ 2022 թվականի հոկտեմբերի 13-ից 22-ը Հայաստանում անկախությունից ի վեր տեղի ունեցած երրորդ մարդահամարի արդյունքներով, որն առաջին անգամ անցկացվել է համակցված մեթոդով, Հայաստանի մշտական բնակչության թվականակը 2022 թվականի հոկտեմբերի 13-ի դրությամբ կազմել է 2.932.731 մարդ։ Նշվել է նաև, որ 23 թվականի հոկտեմբերի 11-ից 31-ը անցկացվել է փորձնական գյուղատնտեսական հաշվառում, իսկ հիմնական համատարած հաշվառումը, որը թվով երկրորդն է Հայաստանում, կանցկացվի 24 թվականի հոկտեմբերին։ Վարչապետ Փաշինյանը հետաքրքրվել է գյուղատնտեսության ոլորտում վիճակագրական գործընթացի և կարողությունների զարգացման ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Մենք ինչի՞ պետք է համայնքին զանգենք, ասենք դուք ինչքան խաղող է այգի ունեք։ Այո։ Մեր արհեստական ինտելեկտով, մեր օրթոֆոտո տվյալը պետք է գեներացվի եւ դա արտահայտի մեր վիճակագրության մեջ, որպեսզի մենք էլ մեր քաղաքական, այստեղ է պարոն Խաչատրյան պետք է լինելու մեր քաղաքականությունները, որպեսզի մենք իմանանք, թե այս տարի մեր խաղի մթերման պոտենցիալ թիվը ինչ է։ Հիմա տեխնիկան այնքան զարգացել է, նույնել մշակվող եւ չմշակվող, ռոռոկվող, չռոռոկվող, որովհետեւ ենթադրում եմ, մենք այս ուղղությամբ պետք է գնանք, որովհետեւ ենթադրում եմ, որ այդ տվյալները հնարավոր է խոնավության աստիճանով եւ այլնով ինքը բան անել։ Հաջորդը, օրինակ մենք ունենք նույն խնդիրը նորմատիվային եւ գերնորմատիվային հողերի հետ։ Այս ինչով է կարեւոր, որ ինքը մեզ հնարավորություն կտա պլանավորումը եւ ռազմավարությունները ավելի բան անել, որովհետև այնտեղ օրինակ գերնորմատիվային հողերի համար, եթե մենք վստահ լինենք, կարող ենք օրինակ կաթիլային ոռոգման սուբսիդավորման այլ մեխանիզմ դնել, որ այն հողերում, որտեղ խոնավությունն ավելի շատ է եւ այդպես շարունակ։ Բայց եթե մենք դա ձեռով ենք անելու, մեկ ամիս չարաշահման տեղ ունենք։ Այո։ Ընդ որում այդ տեխնոլոգիաները կա եւ կարծում եմ հրատապության կարգով էս խնդիրը լուծենք։ Մենք չզանգենք, ասենք, հա, ինչքան խաղող հավաքեցիք կամ ինչքան այգի ունեք։ Այդ ամեն ինչը պետք է արհեստական ինտելեկտի եւ իհարկե նաեւ վերլուծությամբ գեներացվի։ Այդ զանգով վիճակագրությունը մեզ շատ սխալ տեղեր է տանում։ Ադրբեջանի նախագահի վերջին հարցազրույցում նույնիսկ ադրբեջանական բուն առաջարկից որոշակի հետընթաց է ենթադրվում։ Հայաստանի արտաքին քաղաքականության մասին տված ասուլիսի ժամանակ ասել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Վերադառնալով սկզբունքներին, ուզում եմ կրկին արձանագրել, որ Հայաստանի համար հետագա սահմանազատման գործընթացում առավելագույն հստակություն ընդ որում իրավական առումով անխոցելի հնարավորինս հստակությունը առանցքային է, եւ այս կոնտեքստում ուզում եմ նորից հիշատակել Ալմաթայի հռչակագիրը, ավելորդ չի նորից ասել ինչի մասին է սա։ Կհիշեք երևի, Ալմաթայի հռչակագրով խորհրդայնության նախկին 12 հանրապետություններ, ի թիվս Ալբաների, պայմանավորվել են, ընդունել են, եւ հետագայում որևէ մեկը վերապահում չի հայտնել այս մասին, որ խորհրդային, նախկին խորհրդային սոցիալիստական հանրապետությունների միջև ադմինիստրատիվ վարչական սահմանները այդ հռչակագրի ընդդուտմամբ հետ այսու ճանաչվում են բոլորի կողմից իբրև նորանկախ պետությունների միջև միջպետական սահմաններ։ Սա կրկին, ինչպես ասում են, բավականին առանցքային համաձայնություն է, եւ սա մի համաձայնություն է, որը բացի նաեւ 91 թվականի պայմանավորվել են Հայաստանը եւ Ադրբեջանը եւ մյուս հանրապետությունները, բայց նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներն ըստերությամբ վերահաստատել են օրինակ 22 թվականին հոկտեմբերի 6-ին Պրահայում եւ արդեն հետագա նաեւ հանդիպումներ, մի շարք հանդիպումների ընթացքում։ Դրայի միջև դիվանագիտական հարաբերություններ հաստատվել են դեռ 1992-ից ու մինչ օրս էլ դրանք դինամիկ զարգանում են։ Այդ համատեքստում առանցքային է նաև խորհրդարանականների դերը։ Անցնող շաբաթ Ավստրիայի պատգամավորները իրենց նախաձեռնությամբ Երևանում էին։ Ազգային ժողովում տարբեր ձևաչափերով տեղի ունեցավ ընդլայնված կազմով մի քանի հանդիպում։ Առանցքում Լեռնային Ղարաբաղն էր, բռնի տեղահանված մեր հայրենակիցները, Հայաստանն ու տարածաշրջանը։
Ավստրիան եւս այն երկրներից է, որն ընդունել է բանաձև ու դատապարտել Բաքվին Լեռնային Ղարաբաղում իրականացված էթնիկ զտման համար։ Փաստաթղթով կոչ է արվում Ավստրիայի կառավարությանը սատարել Հայաստանին ու Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ժողովրդին, ինչպես նաեւ ամրագրվում, որ անհրաժեշտ է միջազգային մարդասիրական կազմակերպությունների անխոչնդոտ եւ երկարատև մուտքը Լեռնային Ղարաբաղ ապահովելու մշակութային արժեքների եւ եկեղեցիների պաշտպանությունը։ Վիեննայից ժամանած պատվիրակներին երախտագիտություն է հայտնում ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի հանձնաժողովի փոխնախագահն ու հավելում։ Ավստրիա խորհրդարանի ընդունած բանաձևը նաեւ հանդես է գալիս Հայաստանին անհրաժեշտ միջոցների տրամադրման օգտին հումանիտար իրավիճակի հետագա կայունացման համար։ Ռուստամ Բաքոյանը մանրամասնեց Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայերին ընդունելու կացարանով եւ անհրաժեշտ միջոցներով ապահովելու գործընթացներն ու կառավարության կողմից իրականացվող շարունակական օժանդակությունը։ Ի պատիվ մեր կառավարությունը պետք է ասեմ, որ առանց ցնցումների կարողացել ենք 100 հազարից ավելի բռնի տեղահանված Լեռնային Ղարաբաղի հայերին ընդունել եւ կարճաժամկետ ծրագրերի առումով կառավարությունը քայլեր ձեռնարկել է, բայց միջնաժամկետ եւ երկարաժամկետ կտրվածքով մենք խնդիրների առջև ենք կանգնելու եւ ես հույս ունեմ, որ դուք եւ ձեր երկիրը, ինչպես նաեւ ժողովրդավար շատ այլ երկրներ այս հարցում կաջակցեն։ Ավստրիացի գործընկերներին Բաքոյանը ներկայացրեց նաև օրեր առաջ Ադրբեջանի կողմից իրականացված վանդալիզմի հերթական դեպքը։ Ադրբեջանական YouTube-յան ալիքներից մեկում տեղադրվել է մի տեսանյութ, որը նկարահանվել է Լեռնային Ղարաբաղի Հաթեք գյուղում։ Տեսանյութում երևում է, որ գյուղի ինքնապաշտպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշահամալիրը եւ շրջակա գերեզմանոցը ենթարկվել է վանդալիզմի։ Հանձնաժողովականներն անդրադարձան պաշտպանական խնդիրներին, տնտեսական ու նաև մշակութային կապերի զարգացման հեռանկարներին։ Խորհրդանական հաջորդ հանդիպումը բարեկամական խմբերի շրջանակում էր։ Հայաստան-Ավստրիա բարեկամական խումբն ամենաընդգրկուններից է ու թերևս հենց դրանով էլ պայմանավորված կան ակտիվ շփումներ փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերի շուրջ։ Հայկական կողմից բարեկամական խմբի ղեկավար Շիրակ Թորոսյանն ի թիվս այլ ուղղությունների անդրադարձավ Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրին ու դրա ստորագրմանը։ Այդ համատեքստում պատգամավորը ներկայացրեց մեր մոտեցումները։ Հայկական կողմը առաջ է քաշել մի շարք կառուցողական առաջարկներ, մասնավորապես խաղաղության խաչմերուկ նախագիծը, զորքերի հայելային հետքաշման առաջարկը եւ բազմաթիվ այլ առաջարկներ, որոնք մեր կարծիքով պետք է 4 սկզբունքների հիման վրա կայանան. ինքնիշխանություն, իրավազորություն, փոխադարձություն եւ հավասարություն։ Խաղաղության հաստատման մեր տեսլականից բացի պատվիրակներին հանգամանորեն ներկայացվեց Լեռնային Ղարաբաղում կատարվածն ու Ադրբեջանին հասցեական գնահատական տալու կոչ արեց ընդդիմադիր Հայաստան խմբակցության ղեկավարը։ Մեր խնդրանքն է, որ միջազգային հարթակում եւ նաեւ Եվրոմիության շրջանակներում Ադրբեջանը դիտվի որպես ավտորիտար ագրեսոր պետություն եւ դրա նկատմամբ համապատասխան պատժամիջոցներ կիրառի։ Ավստրիա-Հայաստան բարեկամական խմբի անդամը որպես լրագրող 30 տարի առաջ է եղել Ստեփանակերտում ու ինչ այսօր հիշում է իր տեսածը։ It was also a time of crisis in Stepanakert. Ճգնաժամային ժամանակաշրջան էր, որովհետև ամիսներ առաջ էին վերջացել պատերազմական գործողությունները, ռմբակոծության հետևանքներն ամենուր էին, շատ ցուրտ ձմեռ էր, չկար ջերուցում։ Հիմա շատ տխուր եմ, որ չեմ կարող կրկին այցելել Ստեփանակերտ։ Պատվիրակության հաջորդ հանդիպումը խորհրդանում ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահի հետ էր։ Առանցքում մեր երկրի արտաքին քաղաքական հարցերն էին առկա մարտահրավերները, Հայաստանի կառավարության առաջարկած խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Քննարկվեցին նաև Հայաստանի եւ Եվրամիության միջև զարգացող դինամիկ հարաբերություններին ու խորհրդանական համագործակցությանը վերաբերող հարցեր։ Հայաստանի եւ Ավստրիայի խորհրդարանների միջև վերջին տարիներին հատկապես բավականին ակտիվ շփումներ կան, շատ լավ գործընկերություն ունենք միջազգային հարթակներում, ԵԱԿ-ի խորհրդարանական վեհաժողովում, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում, միջխորհրդարանական միությունում եւ Ավստրիայի գործընկերները միշտ բավականին աջակցում են մեր կողմից առաջ քաշած բանաձևերին, հայտարարություններին, թեզերին։
Ազգային ժողովից պատվիրակները հեռացան, վստահեցնելով, որ իրենց խորհրդանում կներկայացնեն Հայաստանի Հանրապետության օրակարգի կառուցման նպատակադրումն ու կդիտարկեն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին մարդասիրական օգնություն ցուցաբերելու հարցը։ Երևանում եվրոպացի խորհրդանականները եղան նաև ծիծեռնակաբերդի հուշահամալիրում և հարգանքի տուրք մատուցեցին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Հատիսի ձյունառատ լանջերը տարվա այս եղանակին գրավում են հատկապես արկածային տուրիզմի սիրահարներին։ Ամենահամարձակները ձյունագնացներից են սկսում, ամենագնացներ վարելու հնարավորություն էլ ունեն։ Ձյան վերասահելու հարցում երեխաներից հետ չեն մնում նաև մեծերը։ Մեզ շատ դուր եկավ այստեղ երեխաների հետ կարելի է սահել կամ ուղակի զույգերով ձյունագնացներ կվադրացիկլներ վարել։ Եթե սառել ես, կարելի է նաև տաքանալ, լեռնային բույսերից պատրաստված թեյ խմել ու պարզապես մաքուր օդ շնչել։ Զբոսաշրջային հասցեն 2019-ից է գործում, ամեն տարին լայնում են տարածքը, ավելացնում ծառայությունները։ Լեռնային Հայաստանի գրավչությունը գնահատողների համար ամենաայցելվող հասցեներից է դարձել։ Հյուրընկալ հասցե է հետաքրքիր ծառայություններով, ինչպես և ակնկալում էինք, մենք արդեն տուրեր ենք ամրագրել Գարնանը, կհրավիրենք նաև մեր ընկերներին խմբով, ավելի հետաքրքիր է, ուրախ։ Ամրան ունենք բազմաթիվ երթուղիներ, կվադրացիկլների հետ կապված։ Մեզ մոտ գալիս են էքստրիմ սիրահարները, Ռուսաստանից են լինում, Եվրոպայից, տարբեր երկրներից մեզ մոտ գալիս են, թե ամրանն են գալիս և թե ձմռանը։ 2023-ի դեկտեմբերին գրանցվել է նախորդ տարիների համեմատ ամենաբարձր ցուցանիշը, 133,000 զբոսաշրջիկ է եկել։ Այս պահին մանավանդ օրինակ հենց Ռուսաստանից, Դուբայից բավականի հետաքրքրություն կա դեպի Հայաստան, Դուբայից մանավանդ գալիս են, որտեղ զույն տեսնեն, և այդ ձմռան տուրիզմը իրենց համար շատ հետաքրքիր է այս պահին, և դրա համար մենք Դուբայում, Աբուդաբիում, Շարժահում բավականի գովազներ և Հայաստանի մասին որպես հենց ձմռան ուղղություն ներկայացնում ենք։ Վիճակագրական տվյալներով ոչ միայն դեկտեմբերին, այլև 2023-ի ամբողջ ընթացքում է աճել Հայաստանը բացահայտել ցանկացողների թիվը, տուրիստի համար մեր երկիրը գրավիչ է տարվա բոլոր եղանակներին։ 23 թվականին մենք հյուրընկալել ենք 2,300,000 զբոսաշրջիկ Հայաստանում, ռեկորդային տարի ենք ունեցել, համեմատած 18 թվականին 20% աճ, համեմատում ենք 22 թվականին 39% աճ։ Զբոսաշրջիկների մեծ մասը Ռուսաստանից են, տարածաշրջանի երկրներից դեպի Հայաստան են ուղևորվում վրացիները, իրանցիները, եվրոպական երկրներից անցած տարի ավելի շատ եկել են Ֆրանսիայից ու Գերմանիայից, գալիս են նաև Սփյուռքի մեր հայրենակիցները։ Մենք ունենք բավականին նոր թրիշկներ, որ նաև Հայաստանին կապում է ուրիշ երկրներին, եվրոպական երկրներին, և դա մեր օգուտինը։ Մենք նաև բավականին մարքեթինգային արշավներ ենք կատարել 23 թվականում։ Նոր ուղիղ չվերթներ են նախատեսվում նաև 2024-ին, նոր հնարավորությունները նոր հեռանկարներ կստեղծեն տուրիզմի զարգացման համար։ Աջիկով եմ սովորում բոլոր դասերը և սիրում եմ մեր Ռուսաց լեզուի դասատուին Նատաշա Լևոնովնային։ Աշակերտների սիրելի Նատաշա Լևոնովնան օրերս Հանրապետությունում ճանաչվեց լավագույնը։ Վայոց Ձորի մարզի ԱՐՓ-ի միջնակարգ դպրոցի մանկավարժը մասնակցեց Ռուսաստանի Դաշնության գիտության ու բարձրագույն կրթության նախարարության և Պուշկինի անվան Ռուսաց լեզվի պետական ինստիտուտի համատեղ անցկացրած Հայաստանում Ռուսաց լեզվի լավագույն ուսուցիչ 14-րդ հանրապետական մրցույթին։ Բացի առաջին պատվավոր տեղը գրավելուց, նա Մոսկվայում վերապատրաստվելու հնարավորություն էլ ստացավ։ Եթե մենք ընտրել ենք մանկավարժի մասնակիտությունը, իհարկե պետք է սիրենք մեր մասնակիտությունը և միշտ էլ ժպիտով մտնենք դասարան, որովհետև եթե մենք անդրադառնալ ենք, երեխաները զգում են և նրանք պետք է զգան, որ ուսուցիչի մոտ ամեն ինչ լավ է, ուսուցիչը տրամադրված, կարա իրանց ներկայացնի դասը, իրանց աշխատի։ Բոլոր տեղերում կարելի
այդպիսի մրցույթներ անցկացնել լավագույնը Երևան իր փայլուն արտաքին տեսքով, որպեսզի դա վարակիչ լինի բոլոր ուսուցիչների համար։ Դա ոգևորող է, և ամեն մի ուսուցիչ կարողանում է այդ հիմքից, դրանից ելնելով իր առաջընթացը ապահովել։ Դա հենց այս ուսուցչի առաքելության գրավական է, ես այդպես եմ կարծում։ Փորձառու մանկավարժն ապրում է դպրոցով, շնչում դպրոցով և ամբողջ էներգիան տալիս մտախ սերնդի կրթությանը։ Այսպես է բնութագրում կրթօջախի տնօրենը մրցանակակիր ուսուցչին։ Մենք փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի ռուսերենը և նաև մյուս օտարալեզուները լուրջ հիմքերի վրա լինեն, քանզի Հայաստանը փոքրիկ երկիր է և դուրս գալով արտաքին աշխարհ հարկավոր է իմանալ ռուսաց լեզվի և այլ լեզուների իմացությունը։ Մեր երեխաների ռուսաց լեզվի իմացության հիմքերը բավականին լուրջ հիմքերի վրա է, ի շնորհիվ Նատաշա Լևոնովնայի, ով կարողացավ հասնել որոշակի արդյունքի։ Աշակերտին առաջին իսկ րոպեներից դասապրոցեսում ներգրավելու համար երկարամյա ուսուցիչը տարբեր մեթոդներ է կիրառում. Հանելուկների, հեքիաթների, զանազան ինտերակտիվ խաղ վարժությունների հարցերի պակաս չի զգացվում։ Ինձ համար կարևոր է ոչ թե նրանք անգիր ինչ-որ սովորեն գան ասեն, այլ դրամաբանեն, նրանք կարողանան իրանց կարծիքը ներկայացնեն։ Եթե ինչ-որ հեքիաթ են պատմում, ես թույլ եմ տալիս, որ իրանք ինչ-որ փոփոխություններ մտցնեն, բարերի փոփոխությունը, այսինքն ինչպես նրանք զգում են, ինչպես նրանք հաշվում, որ ճիշտ կլինի այդպես ներկայացնելը։ Այդ ամեն ինչը ինձ համար բավարար է լինում, որտեվ ես սիրում եմ, երբ որ երեխաները կարողանում են ստեղծագործեն, ոչ թե գնահատականի համար գան, ներկայացնեն ու գնան։ Սաների սիրտը գրավելու փոքրիկ գաղտնիքներ էլ ունի Նատաշա Լևոնովնան։ Շատ վաղ իմ երեխաներին ես դիմում եմ ոչ թե անուններով, այլ սիրում եմ քնքուշ բառեր ասել, արևս, սիրունս, որ նրանք մի քիչ լավ զգան։ Նույնիսկ այն երեխան, որ այդպիսին չի լինում, շատ չարաճճի է լինում, եթե իրան մեղմ ասում ես, «Վայ արևս, վայ քնքուշս», արդեն ինքը տրամադրում է իրան, որ անպայման մասնակցի դասին և սկսի աշխատել։ Մրցանակները պարտավորեցնող են, դրանք ավելի նվիրված աշխատելու, մանկավարժի առաքելությունը պատվով կատարելու նոր ուժ ու եռանդ են տալիս։ Եվրամիության արտգործնախարարները համաձայնել են, որ Ադրբեջանը պետք է կայուն խաղաղության հաստատման ուղղությամբ ջանքեր գործադրի և սկսի Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման շուրջ բանակցությունները։ Բրյուսելում նախարարական նիստի արդյունքներով Եվրամիության արտաքին հարաբերությունների և անվտանգության քաղաքականության հարցերի բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը հանդես է եկել հայտարարությամբ։ Նրա խոսքով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վերջին հայտարարությունը, որը Հայաստանի նկատմամբ տարածքային նկարտումներ է պարունակում, մտահոգություն է առաջացնում։ Հայաստանի տարածքային ամբողջականության ցանկացած խախտ անընդունելի կլինի և բացասաբար կազդի Եվրամիություն Ադրբեջան երկկողմ հարաբերությունների վրա, շեշտել է դիվանագետը։ Եվրամիության արտաքին հարաբերությունների և անվտանգության քաղաքականության հարցերի բարձր ներկայացուցիչը համերաշխություն է հայտնել Ֆրանսիային, որի հարաբերությունները Բաքվի հետ վերջին շրջանում լարվել են։ Բորելը դատապարտել է Ադրբեջանից ֆրանսիացի երկու դիվանագետի արտաքսումը։ Ադրբեջանի արտգործնախարարությունն արձագանքել է Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչի հայտարարությանը։ Մենք վճռականորեն հերքում ենք Ադրբեջանի հասցեին անհիմն մեղադրանքները, նշել է Ադրբեջանի արտգործնախարարության մամուլի ծառայության ղեկավար Այխան Հաջիզադեն, Եվրամիությանը մեղադրելով Բաքվի հետ հարաբերությունները սրելու համար։ Միացյալ Նահանգները և պետքարտուղար Բլինքենը հետաքրքրված են հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմամբ։ Ճեպազրույցի ժամանակ հայտարարել է պետքարտուղարության փոխխոսնակը։ Վեդանտ Պատելը նշել է, վերջնագծին հասնելու համար պատրաստվում են ջանասիրաբար աշխատել, սերտորեն գործակցելով Հայաստանի և Ադրբեջանի և մյուս դերակատարների, այդ թվում Կովկասյան բանակցությունների գծով ավագ խորհրդական Լուիս Բոնոյի հետ։ Դիվանագետը նաև հայտնել է, որ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների Վաշինգտոն այցի ժամանակացույցի հետ կապված նոր տեղեկություն չունի, սակայն ակնկալում են, որ շուտով այդ մասին ավելի մանրամասն կխոսեն։ Չնայած բարձ ծմերային պայմաններին Եվրամիության արտաքին գործողությունների ծառայության Հայաստանի հետ հարաբերությունները համակարգող Մարտի Լուցարի հետ բարեկություն ենք իրականացնում Ջերմուկում, նշված է Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելության X-ի գրառման մեջ։ Առաքելության բարեկային ծառայությունը հետևել է անվտանգության իրավիճակին Ադրբեջանի հետ սահմանի երկայնքով հայկական կողմից, նշել են առաքելությունից։
Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ընդունել է Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկին։ Ադրբեջանական կողմի հաղորդագրության համաձայն կողմերն ընդգծել են, որ 2023 թվականը հաջող է եղել տնտեսական համագործակցության արդյունքների առումով։ Հանդիպմանը մտքեր են փոխանակվել նաև հյուսիս-հարավ տրանսպորտային միջանցքի վերաբերյալ։ Ավելի վաղ Ռուսաստանի իր գործընկերոջն ընդունել է նաև Ադրբեջանի փոխվարչապետը։ Շահին Մուստաֆաևը և Ալեքսեյ Օվերչուկը բարձր են գնահատել տարբեր ոլորտներում բարեկամական երկկողմ հարաբերությունների զարգացման դինամիկան, շեշտել, որ դրանք որակապես նոր մակարդակի են հասել։ Պաշտոնյաները գոհունակություն են հայտնել, որ երկրների միջև ապրանքաշրջանառությունը և բեռնափոխադրումներն ավելացել են։ Մուստաֆաևը և Օվերչուկն ընդգծել են հյուսիս-հարավ միջանցքի հզորությունն ավելացնելու կարևորությունը։ Հանդիպման արդյունքներով ստորագրվել է 2024-26 թվականներին երկկողմ գործակցության առանցքային ուղղությունների զարգացման ճանապարհային քարտեզը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը Նյու Յորքում հանդիպել է Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանի հետ։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության հաղորդագրության համաձայն կողմերը քննարկել են երկկողմ առևտրատնտեսական համագործակցության արդիական հարցեր, էներգետիկ ոլորտում ռուս-թուրքական առանցքային նախագծերի իրականացման ընթացքը և առաջիկա երկկողմ շփումների ժամանակացույցը։ Լավրովն ու Ֆիդանն անդրադարձել են Մերձավոր Արևելքում, Սևծովյան տարածաշրջանում և Հարավային Կովկասում տիրող իրավիճակին։ Ուկրաինական Դոնեցկ քաղաքի շուկայի հրետակոծության հետևանքով կան տասնյակ զոհեր և ավերածություններ։ Ռուսաստանյան օկուպացիոն ուժերի ենթակայության ներքո գտնվող վարչակազմը հայտնել է, որ առնվազն 25 մարդ է զոհվել, ևս 20-ը վիրավորվել հրետակոծության հետևանքով։ Մոսկվան մեղադրում է Ուկրաինային։ Դոնեցկի շրջանի օկուպացիոն վարչակազմի ղեկավար Դենիս Պուշիլինը նշել է, թե տեղի դատապաշտական փորձագետները սկսել են հավաքել հարձակման ժամանակ օգտագործված զենքի բեկորները։ Ուկրաինան տակավին չի արձագանքել Կրեմլի մեղադրանքներին, միևնույն ժամանակ հնարավոր չէ ստուգել ռուսական կողմի հայտարարությունների իսկությունը։ Դոնեցկն ուկրաինական այն 4 նահանգներից մեկն է, որոնք առնվազն մասամբ բռնակցվել են ռուսաստանի կողմից։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան դատապարտել է այդ օկուպացիան։ Դիտորդները ուշադրություն են հրավիրել այն հանգամանքին, որ Դոնեցկի վրա հարձակումը տեղի է ունեցել, երբ ռուսաստանյան նախագահական ընտրություններին ընդառաջ ռուսաստանի մեծությամբ երկրորդ քաղաքից Սանկտ Պետերբուրգից մոտ 165 կիլոմետր հեռավորության վրա գտնվող և բնական գազի ռուսաստանյան երկրորդ խոշոր արդյունահանող Նովատեկին պատկանող տարածքում քիմիական տերմինալում մեծածավալ հրդեհ էր բռնկվել։ Ընկերությունը պայթյունի մեջ մեղադրել է արտաքին ուժերին։ Տուժածների մասին դեռ տեղեկություն չկա։ Այս զարգացումների ֆոնին ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը վերահաստատել է Վաշինգտոնի աջակցությունը Կիևին Կրեմլի դեմ պատերազմում։ Սակայն զուգահեռաբար ԱՄՆ կոնգրեսում տակավին հաղթահարված չեն տարաձայնությունները Ուկրաինային լրացուցիչ ավելի քան $60 միլիարդ աջակցություն ցուցաբերելու հարցում։ Հիշեցնենք, ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը 2023 թվականի մայիսին CNN-ի հետ զրույցում հայտարարել էր, թե վերընտրվելու դեպքում կարող է 24 ժամում վերջնալ ռուս-ուկրաինական պատերազմին։ Թրամփն ինչպես հայտնի է շարունակում է հանդիսանալ հանրապետականների առաջատար թեկնածու ունգալիք նախագահական ընտրություններում, չնայած Սպիտակ տան նախկին ղեկավարին առաջադրվել է 91 մեղադրանք։ Բրիտանական Channel 4 News-ի հետ զրույցում Ուկրաինայի նախագահ Վլոդիմիր Զելենսկին Թրամփի խոսքերն անվանել է շատ վտանգավոր, նշելով, թե ԱՄՆ նախկին նախագահ չի ներկայացրել պատերազմը դադարեցնելու որևէ հստակ ծրագիր։ Միևնույն ժամանակ նախորդ օրերին ուկրաինական քաղաքների ուղղությամբ ռուսական հրթիռային հարձակումներից հետո խաղաղ ուկրաինացիների շրջանում վեստին անցեն ծվում ռազմական ուսուցման եւ առաջին բուժօգնության ցուցաբերման դասընթացներ։ Պատերազմի սկզբից ի վեր այդ դասընթացներին մասնակցել են ավելի քան 20,000 քաղաքացիական անձինք։ Մասնակիցներից մեկը Associated Press-ին փոխանցել է, որքան շատ մարդ մասնակցի նման դասընթացներին, պատերազմն այդքան շուտ կավարտվի։ Կատրին ու Գորն ընդամենը 4 ամսվա ընկերներ են։ Չորքոտանի բարեկամը ավագի ենթասպա Գոր Մանգասարյանի հետ Հայաստան է եկել վերապատրաստված և պատրաստ ծառայելու։ 2023-ին Պետական Պահպանության գլխավոր վարչությունում շնավարժարանի շները մասնակցել են ոստիկանական 1027 գործողության։ Այս ծառայությունում ընթացող բարեփոխումների, կարողությունների և հնարավորությունների զարգացման նպատակը նախ և առաջ ոստիկանական աշխատանքի արդյունավետությունը բարձրացնելն է, հանրային անվտանգության ապահովումը։ Այսօր շների թիվն ավելի շատ է և բոլորն էլ պատրաստ են աջակցել հանցագործությունների բացահայտմանը։ Բնատոր սուր լսողությունն ու հոտառությունը, նաև հատուկ մասնագիտական վարժեցումը այս տասնյակ շներից յուրաքանչյուրին դարձրել են անփոխարինելի, ինչպես մարդկային կյանքեր փրկելու, այնպես էլ հանցագործությունների բացահայտումների ժամանակ։ Շատ ջղայն է, բայց ծառայության ժամանակ, երբ որ հանցագործ է բռնում, իսկ եթե սովորական մարդկանց հետ շփվում է, ինքը շփվում է, որ բոլորի հետ լավ ընկեր։
Արգելված նյութեր, թմբրանյութ կամ զենք որոնող, հետախույզ։ Ոստիկանության շնավարժարանի տասնյակ շներին ավելացավ տարբեր հմտություններ ունեցող 7 շուն, որոնցից մեկն էլ Կադրինն է։ Միայն անցած տարի շնավարժարանը համալրվել է Ռուսաստանից և Բելարուսից բերված նոր շնատեսակներով։ Արկային նոր շներ, որ մինչև այս չի եղել մեր շնավարժարանում, դա բելգիական հովաշուններ, մալինուատեսակի, մեկ հատ է լավլադոր տեսակի շուն։ Նախարարությունը շարունակում է համակարգի ծառայությունների բարեփոխումները, արդիականացնելով և զարգացնելով ստորաբաժանումների կարողություններն ու հնարավորությունները։ Ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության շնավարժարանն էլ այդ շարքում է։ Ի դեպ, ներքին գործերի նախարարությունը նախատեսում է բարելավել այս ծառայությունն ինչպես ոստիկանական, այնպես էլ փրկարար շների կարողությունների, հնարավորությունների զարգացման ու բուծման ուղղությամբ։ Հունվարի 19-ին երեկոյան ժամը 10-ի սահմաններում Վարդենիս քաղաքի Երևանյան փողոցում ծառայող Գեղարքունիքի պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Nissan Magnishi մի մեքենա։ Մեքենայի դռան գրպանում նկատելով կաթուցիչ պարեկները ճամբարակում բնակվող 23-ամյա վարորդին թմրամիջոցապոյինի պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և մեքենայով հանդերձ տեղափոխել են ոստիկանության Վարդենիսի բաժին։ Այստեղ վարորդը ներկայացրել է կաթուցիչը, որի մեջ կար կանեփանման զանգված։ Ըստ վարորդի թմրանյութը ձեռք էր բերել ժամեր առաջ անձամբ օգտագործելու համար։ Կազմված Պասատղթերն ուղարկվել են Վարդենիսի քնչական բաժին։ Հունվարի 20-ին ժամը 22:15-ին Գեղարքունիքի պարեկները Երևան-Սևան Իջևան ճանապարհի 56-րդ կիլոմետրին կանգնեցրել են BMW Magnishi մի մեքենա։ Թմրանյութ ապոյինի պահելու և օգտագործելու կասկածանքով 26-ամյա վարորդը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Սևանի բաժին։ Երիտասարդի անձնական խուզարկությամբ նրա մոտ եղած ծխախոտի տուփում հայտնաբերվել է դեղնականաչավուն զանգվածով կաթուցիչ։ Նույն պարունակությամբ մեկ փաթեթ էլ երիտասարդը ներկայացրել է մեքենայից։ Ըստ նրա թմրամիջոցները նա ձեռք էր բերել անձնական օգտագործման համար։ Մեքենան տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք, իսկ երիտասարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Սևանի քնչական բաժին։ Երկու դեպքով էլ հանգամանքները պարզվում են։